ԱԱԾ-ի նախկին տնօրենը Խանդումը Կծիկը Սերժ Սարկսյանը դավաճանել է բոլոր նրանց, ում հնարավոր էր դավաճանել։ Նա դավաճանել է անգամ, եւ այսպես զերուշադրության են հravirում մի շատ կարեւոր տեղեկատվություն։ Ժողովուրդ թորաթերթը բացառիկ զրույց ա ունեցել ԱԱԾ-ի նախկին տնօրեն Կարլոս Պետրոցյանի հետ։ Կարլոս Խաչիկի Օրերս առաջ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը ծավալուն հարցազրույց է տվել Հայաստանի ներքահաղաղական կյանքի ու 44 օրյա պատերազմի հետևանքների վերաբերյալ։ Եվ բավական հետաքրքիր ստացվեց այն գնահատականը, որ Սարգսյանը տվեց Հայաստանի հարաբերության վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Իսկ կոնկրետ Սարգսյանը Փաշինյանին անվանել է փոքր մարդ, որը մեծ տվեր է գծում։ Դուք ինչպե՞ս կարող եք մեկնաբանել նման համեմատությունը։ Դե ինչ եկեք սկսենք նրանից, որ Նիկոլ Փաշինյանը մեծացել եւ հասունացել է հենց Սերժ Սարկիսյանի փոքր եւ աննկատելի Գորջի կողմից տրված հսկայական ստվերի տակ։ Ուշադրություն դարձրեք, որ նախկին նախագահ Սարկիսյանը ուղիղ հաստատել է որ իր ղեկավարման դեմ իրականացվող ակցիաների սկզբում, որը կազմակերպվել էր հենց Փաշինյանի կողմից, մարդը շատ չէին եւ լուրջ մտահոգություններ չէին առաջացնում նույնիսկ այն ընթացքում, երբ անդիմությունը բռնությամբ գրավեց հանրային ռադիոյի շենքը։ Այսինքն այն տվերը, որը այդ պահին նետում էր Նիկոլ Փաշինյանը, Սերգ Սարկսյանի համար այնքան էլ մեծ չէր տվում։ Նույնը բառացիորեն ու փոխաբերական իմաստով չի կարելի ասել այս տվերի մասին որ Սերժ Սարգսյանը ինքը իր ներկայությամբ ելեց հայաստանի քաղաքականություն։ Եվ այս նրա մեծ տվերից էլ Փաշինյանի հեղափոխությունը սկսվեց, մակնելով հայաստանում պետական իշխանության համակարգը եւ տանելով պատերազմի։ Դուք նկատի ունեք ստվերային տնտեսությունը եւ դա նույնպես։ Խոսելով ստվերային տնտեսության վերաբերյալ, պետք է ինքդ քեզ հաշվetվություն տաս, որ այն չի առաջանում դատակ տեղում։ Ստվերային ֆինանսները առաջանում են անօրինական առևտրից, ակսանենգությունից կամ այլ տարբեր հանցագործ սխեմաներից, սկսած ձենքերի ու դմրամիջոցների վաճառքից, վերջածած խաղամոլությունից։ Այս բոլոր արատավոր երևույթները դաշնորեն ծաղկում են Սերս Սարգսյան փոքրիկ գործչի հսկայական ստվերի ներքո։ Նանդեկուս մասամ գլխավորել է այն سیステムը, որը միտումնավոր ու իր կամքով որպես ժառանգություն թողել էր Սերժ Սարկսյանը։ Դուք ուզում եք ասել, որ Սերժ Սարկսյանը ինքնակամ է հerrացել, չէ՞ որ նրա հրաժարականի մոտիվացիան զանգվածային անհնազանդության ակցիաներն էին, որոնց գլխավորում էր Փաշինյանը։ Ճիշտ է։ Իսկ ինչպես սկսվեց այդ անհնազանդությունը ու հասավ այդքանի մասշտաբի ի վերջո սա վերջնական գծե եւ արձունք սերս Սարգսյանի եւ նրա հանրապետական կուսակցության 10 ամյա կառավարման այսինքն լայն զանգվածների լիակատար հիաստապություն տնտեսական փլուզում եւ ռազմակախական փագուղի Ահա թե ինչով ավարտվեց գրոսմայստեր Սարկսյանի շախմատային խաղը եւ այս ողբալի արդյունքին միայն մեկ բան կա ավելացնելու Սարկսյանը դավաճանել է բոլոր նրանց, ում հնարավոր էր դավաճանել եւ նաեւ Հայաստանում իր մերձավոր շրջապատում ու արտերկրում եւս մեծ երկրի միջազգային գործընկերների շրջանում եւս նա Ղարաբաղյան խնդրի շուրջ բանակցությունները փակուղի մտցրեց բանակցությունների սեղանի շուրջ իր ներկայությամբ Երբ նրանք թված, որ Lerd Joren բանակցում են իր հետ, եւ դա ամեն ինչ վերածեց ֆարսի ու պոկերի բլեֆանելով, եւ խաղադրույքներ հավաքելով այնտեղ, որտեղ դա կտրականապես պետք չէր անել։ Եվ հիմա նա հանդընկնություն ունի վստահեցնել, որ Հայաստանի կողմից բանակցողի փոփոխության դեպքում ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահները կարող են Երևանի համար անայինը պաստ պայմանները առաջարկել։ Ընթակարակը. Ես կարծում եմ, որ եթե Սերգ Սարկիսյանը կյանքում գոնե 1 անգամ կատարեր իր խոստումը ու չառաջաձգեր իր տեխնացությունը վարչապետի աշտանուն, այլ երկրի ռեկովարումը փոխանցել խորհրդարանական ընտրությունները հաղթած եւ ֆավորիտ համարվող Կարեն Караբելյանին, ապա համանախագահները կը աջակցանային նրան եւ հանդես կգային ավելի կառուցողական նախաձեռնություններով։ Դուք Առաջ անցած ես հենց ուզում եի ձեզ հարց տալ իշխանափոխության մասին, որը եղավ 2018 թվականի հեղափոխության հետևանքով։ Ինչու ամեն դեպքում Սերգե Սարկիսյանը որոշեց Կարապետյանի անձին հետին պլան մղել եւ իր տեխնացությունը հենց առաջարկել։ Ես հենց պատասխանեցի, որ նա երբեք չի 빠ում իր խոստումները, եւ ամենակարևորը, նա ցանկանում էր խախանել Անդրկովկասում Ռուսաստանի դիրքերի ամրապնդման ու գայունացման տանող գործընթացը։ Սա նրա այն ժամանակվա գործողությունների եւ ներկայիս wark-ի հիմնական ուղերձն է։ Այն բանից հետո, երբ Կարապետյանը Վարչապետի աշտանուն նշանակալի դրական արդյունքներ գրանցած տնտեսության մեջ եւ խորհրդարանական ընտրություններում հաղթեց որպես ՀՀԿ առաջնորդ, Սերս Սարգսյանը առաջարկել է նրան բավարարել առաջին փող վարչապետի պաշտոնով եւ անձամբ շարունակել ղեկավարել սակայն մինչ այդ նա հնահարապարակային ողջ ազգին հոստացել էր երբեք չզբաղեցնել ղեկավար պաշտոններ Հայաստանում չահավակնել վարչապետի պաշտոնին ինչպես նաեւ չդառնալ նախագահ կամ այժ նախագահ Եվ հիմա նա փորձում է մարդկանց նեշն չել, որ եթե կառավարությունը գլխավորեր Կարապետյանը, ապա համանախագահները կարող էին խստացնել իրենց վերաբերմունքը Հայաստանի հանդեպ։ Ակնհայտ է, որ սա մատից հոտ քաշած մտավախություն է, քանի որ համանախագահաների կոգմիս դիրքի փոփոխության ռադիկալ պատճառ չկար ու նրանք ակնհայտորեն առաջնորդվելու էին նույն մադրիդյան սկզբունքներով, որոնք դրված էին բանակցային գործընթացի իմքում։ Իսկ ինչ ստացվեց Սերս Ալեքսանդրի քայլերի արդյունքում, ով վերաշարադրեց համանadrությունը իր եւ իր կուսակցության համար, իսկ հետո փորձար է զապահովել իր աշտոնավարման երրորդ ժամկետը։ Մենք տեսնում ենք առանձին зерկից, չէ՞ որ եթե նա բարոյական մարտ լիներ, ապա հեղափոխությունից եւ խայտարակ հerrացումից հետո նա կազատեր ՀՀԿ-ի ղեկավարումը ավելի յերիտասատների համար, որըսի այդ քաղաքական ուժին նոր ոքի տալ որո տասնամյակներով ղեկավարել է Հայաստանը։ Իսկ ի՞նչն է արες դրա փոխարեն։ Իր անձով փակեց երիտասարդների մտքը եւ դրանով ոչնչացրեց կուսակցությունը։ Եվս մեկ բան, ինչու է պետք ճամանածություն փոխել։ Փոխել կառավարման համակարգը։ Ո՞մ էր դա պետք, ազգին, դրանց իշխար մեկը երբևէ հարցրել է, եւ ինչ ճամանածություն է այն, որ այն բیسی պայմաններ է առաջարկում խորհրդարանականներով ստիպված են արդեն երկրորդ անգամ կազմակերպել վարչապետի հարցի ընտրությունը այնպես որ այն չանցնի падգամավորները ստիպված են գնալ իրենց խղճին ես համոզմունքներին հակառակ որ խոչընդոտեն այս արարտավոր համագարկին իսկ պատասխանը պարզ է Սերս Սարգսյանի համար այնպեսի համանդրություներ կարել, որպիսի հետագայում հնարավոր չլիներ նրան հերաշտնել իշխանությունից։ Սակայն, ինչպես ասվում է հայտի ասոցացվածքում, փոստփորողը ինքն է փոստն ընկնում։ Եվ ահա մեր շախմատիստը ընկավ հակարտը։ Քննարկվող հարցազրույցում Սերս Սարգսյանը բավականին կոշտ կերպով արդադարձավ горцоղ նախագահ Արմեն Սարգսյանին։ Վերջնինis մեղադրելով կոմֆորմիզմի մեջ։ Աստծոս, արդարացի է այս գնահատումը, թերևս այո, արդարացի է, միայն թե խնդիրը այստեղ այլ է։ Ես չեմ կարծում, որ Արմեն Սարգսյանը միայն վերջին երկու տարում է ձեռք բերել իր բնավորության այդ գիծը, եւ այդ պատճառով արդարացի հարց է առաջանում։ Ինչո՞ւ հենց այդ կոմֆորմիզմի համար չէր Սերս Սարգսյանը նրան առաջարկել նախագահի պաշտոնը։ Չէ՞ որ նա հարցազրույցում խոստովանել է, որ անձամբ է նախագահի տեխնացույի առումով որոշում կայացրել ականհայտ է որ նրան հենց այդպեսի անպատասխանատու կերպարեր անհրաժեշտ որպեսի առանց խնդրի կառավարի երկիրը սակայն անձը թեկուզ եթե իրեն շախմատիստ է համարում առաջարկում է բայց տնօրինում է աստված արդյունքում conformistը հարմարվել է մեկ այլ անձի ուժին եւ դրանում նրան մեղադրել անօգուտ է պետք էր ավելի լավ լինել ընտրել նախագային եւ ավելի լավ կլիներ թույլ տալ որ ժողովուրդը դաներ այլ ոչ թե զավթեր այս իրավունքը նրա հսկայական մտածտվերը երկար ժամանակեր գերակշռում ու շարունակվում է նաեւ այժմ ական ես վստահ եմ որ շուտով մեր ազգը դուրս կգա Սերժ Սարգսյանի մռայլ եւ երկար ստվերից կմաքրի իր աշկերը եւ գուղի մեշքը ժամանակն է դադարեցնել ստի ու ունայնության այս առեվտուրը ես անպայման այդ ամենի համար ձերկ կմեկնեմ